Արագածոտնի թեմի հովանու ներքո գործող սոցիալ կրթական կենտրոնները ամփոփում են անցնող տարին։ Աշտարակի Սուրբ Մարիանե եկեղեցուն կից կենտրոնը գործում է 2015 թվականից, ունեցել է ավելի քան 300 շահառու ընտանիք։ Սաղմոսավանի կենտրոնը համեմատաբար նոր է, 2019-ին է հիմնադրվել և գործել է կամավորական սկզբունքներով, ունի 120 շահառու ընտանիք։ Սոցիալ կրթական կենտրոնները գործում են և կայանում են հիմնավորապես ամենագլխավորը թեմերի աջակցությամբ, թեմերի առաջնորդների հովանու ներքո են գտնվում։ Բացի դրանից, սոցիալ կրթական կենտրոնները գործում են տարբեր կազմակերպությունների հովանավորչությամբ, կան կազմակերպություններ, գիտեք, տարիներ ի վեր Մայրաթոր Սուրբ Էջմիածնում գործում է Կլոր Սեղան հիմնադրամը և հիմնական մեծ հովանավորչությունը, օժանդակությունը Կլոր Սեղան հիմնադրամն է իրականացնում։ Կան այլ կազմակերպություններ, օրինակ մեր Սուրբ Մարիանե սոցիալական կենտրոն Աշտարակի նաև հովանավորում է ամքոր կազմակերպություն։ Բացի դրանից կան շատ անհատներ, բարերար անձինք։ Կենտրոններում գործում են օտարլեզուների նկարչության, կավագործության, երգի պարի, թատերական, մակրամեի, թափոնների, սպիտանի իրերի պատրաստման և այլ խմբակներ, որտեղ հաճախում են կանայք և երեխաները։ Սովորում եմ նկարչություն, նպատակ ունեմ իմ ապագան կապել նկարչության հետ։ Նախ առաջին ես այդտեղ ինձ համար շատ նոր ընկերներ եմ գտել, և երկրորդ մենք այդտեղ սովորում ենք շատ նոր բաներ, որոնք որ նախկինում չենք կարողանում անել։ Շահառու ընտանիքների հետ համագործակցաբար կենտրոնները լուծում են նաև ընտանիքների խնդիրները, առողջապահականից մինչև կրթական, կանանցից շատերն այսօր արդեն աշխատանքային պայմանագրեր ունեն տարբեր գործատուների հետ։ Մեր նպատակն է հիմնականում կանանց տալ զարգացնել իրենց հմտությունները, տալ նոր մասնագիտություն, որովհետև կանայք այն ընտանիքների կանայք, ում հետ մենք աշխատում ենք, իրենք չունեն բարձրագույն կրթություն, ունենք իրենք չունեն մասնագիտություն, որ կարողանան աշխատել։ Այսօր մենք համագործակցում ենք հայ-կանադական բժշկական կենտրոնի հետ, որը գալիս է մեր կենտրոն, և 50 կանանց առողջական խնդիրները պետք է բացահայտի։ Հայ առաքելական եկեղեցու գրեթե բոլոր թեմերին կից կան նման սոցիալ կրթական կենտրոններ, որոնք գտնվում են թեմերի ամենօրյա հոգացության ներքո։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։